հյութեղ եւ յուրահատուկ համով այս լոլիկները հատիսի բարիկներն են։ Աճում են վերջին սերնդի գեոթերմալ հիդրոպոնիկ ջերմատանը։ Ջերմատունը հիմնել են ընկերներ Դավիթն ու Վահանը, որոնք միասին աշխատել են բանկային ոլորտում։ Սկզբում միասին ստեղծեցին պլաստիկ շշերի, հիմա արդեն տարածաշրջանում եզակի անվադողերի վերամշակման գործարանը, որի արդյունքում ստացվում է վառելիք, որով էլ ջեռուցում են ջերմատունը։ Որոշեցինք արդեն այլ թափոնի վերամշակման անցնել, որից նաև ըստ ջեռուցման հետքերով եկանք հասանք ջերմոց։ 3600 մետր քառակուսի տարածքում է գործում հիդրոպոնիկ գեոթերմալ ջերմատունը, որը խնայում է բոլոր ռեսուրսները՝ ջուրը, ջերուցումը, հովացումն ու էլեկտրոէներգիան։ Ընդհանուր ջերմոցում ունենք 6 հատ թունել, ջերմոցի երկարությունը 96 մետր է, թունելները գեոթերմալ համակարգի են եւ Հայաստանում հենց առաջինն ենք, որ այս համակարգը ներդրել է, ինքը օդի խոնավության, նվազեցման Խոնավության կառավարումը կարևոր է բույսերի աճի եւ մի շարք հիվանդությունների կանխարգելման համար։ Ջերմոցի սկզբի եւ վերջի հատվածից արդեն վենտիլատորները օդը քաշում են ջերմոցի, իսկ մնացած 3 հատվածից արդեն հետա գալիս մոխվում ջերմոցի մեջ։ Այդ ճանապարհը մոտավորապես 22 մետր անցնելու հետ կապված արդեն ընդերքի օդի հետ շփումից արդեն նվազում է օդի խոնավությունը եւ ինչ որ չափով նաեւ ջերմաստիճանի հաստատուն չափն է մնում։ Ընկերները աշխատանքը բաշխել են, Դավիթը զբաղվում է տեխնիկական հարցերով, Վահանը ադմինիստրատիվ։ Գործում ամեն բան սովորում են սեփական փորձով։ Տեղանքը ընտրելիս հաշվի են առել, որ ջերմատունը լինի Հայաստանի արևոտ կողմերից մեկում։ Հայաստանում բավականին առատ արև ունենք։ Բնականաբար արդեն արևի էֆեկտիվությունը բարձրադիր գոտիներում ավելի բարձր է։ Ներկապահին ջերմոցը 1500 մետր բարձության վրա է գտնվում, արդեն արևի առատությունը նպաստում է բույսի աճման հետ կապված, թե նաև համի հետ կապված։ Այժմ երկու տեսակի լոլիկ ունեն՝ կարմիր եւ վարդագույն, որոնք առանձնանում են համային հատկանիշներով, սովորականից ավելի քաղցր են։ Սա վարդագույն լոլիկ է, մանուսա սորտի, շատ համեղ է, շաքարայնությունը շատ բարձր է, շատ հյութալի, որ պտուղը կտրում ենք, կոշտացած հատվածներ չենք ունենում։ Սա մեր սադիլանոցն է, այստեղ ցանք է կատարվում այնտեղ մշակաբույսերի, որը հետագայում տեղափոխվում է մեջ ջերմատուն։ Ցանքը կատարվել է նախատեսված կոկոսի քերուկի մեջ։ Սացիլները բավական մեծանալուց հետո տեղափոխելու են արդեն ջերմատուն։ Հատիսի բարիկների գործընկերը Ագբա բանկն է, որը հենց սկզբից հավատաց երկու ընկերների նորարար ջերմատուն ստեղծելու գաղափարին։ Այս ամեն ինչը չէր հաջողվի այդքան արագ առանց վստահելի գործընկերների, այդ առումով Ագբա բանկը եւ Ագբա լիզինգը բավականին արագ կերպով արձագանքեցին մեր դիմումին ու նաեւ կիսեցին մեր ինովացիոն ներդրումային հատվածը, որովհետեւ ոչ ամեն ինովացիան, որ կարող է միանգամից հաջողությամբ սակվի, բայց մեր գործընկերները վստահեցին ու շարունակում ենք համատեղ աշխատանքը համատեղ զարգանալը։ Մշակաբույսի համար ջերմատանը ստեղծվում են բոլոր հարմարավետ պայմանները, ամեն բան կառավարելի է, ինչն էլ արտացոլվում է որակի վրա։ Իրիգացիոն սարքն է, ինքը պատասխանատու է բույսերի կաթիլային ոռոգման հետ կապված, ապահովում է ոռոգումը, աշխատում է ավտոմատ կերպով, արդեն համապատասխան արևի քանակի ջորների հավաքման պարագայում արդեն կատարվում է ջրումը։ Այժմ լոլիկները սպառվում են միայն տեղական շուկայում։ Առաջիկայում ցանկանում են ընդլայնել եւ լոլիկից բացի աճեցնել նաեւ այլ մշակաբույսեր։